Շնորհակալություն, տիկնայք և պարոնայք, իսկապես հաճելի էր հետևել, թե ինչ ջերմ մթնոլորտում էր ընթանում երեկ արտահայտության խորհրդի երկու թեկնածուների հարցի քննարկումը։ Հնչեցին ջերմ խոսքեր, տրվեցին բարձր գնահատականներ, եղան նույնիսկ անսպասելի հաջողություններ։ Թվում է նույնիսկ թե այս հարցի քննարկումը կդառնա առիթ, որով կհաղթահարվի այն երևույթը, որի կապակցությամբ խորը մտահոգություն էր արտահայտել Սերժ Սարգսյանը իր հայտնի ասուլիսներից մեկում։ Խոսքը գաղջ մթնոլորտի մասին է։ Հաճելի կլիներ իհարկե միանալ այդ համանվագին, բայց քննարկումների ընթացքում ի հայտ եկան անհաղթահարելի խոչընդոտներ։ Արտահայտության խորհրդի անդամ և անդամության թեկնածու Գրիգոր Բադիրյանը հետևականորեն ներկայացնում էր, թե ինչու և ինչպես է, որ արտահայտության խորհրդում ընդգրկված 9 անդամների լիազորությունների դադարած չլինելը, դատավորական լիազորությունների և այդ լիազորությունների գործադրումը արտահայտության խորհրդին զուգահեռ խոչընդոտում է արտահայտության խորհրդի արդյունավետությունը։ Ասել է, թե անկախ դատական համակարգի գոյությունը։ Այդ ողջ ելույթի ընթացքում իր բանավոր խոսքում պարոն Բադիրյանը այդպես էլ չհիշատակեց, որ ինքը կառավարությանը առընթեր ոստիկանության պետի գլխավոր խորհրդականն է։ Տիկնայք և պարոնայք, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ դատավորը կատարելապես անկախ, որևէ մեկին ոչ ենթակա սուբյեկտ է։ Եվ պատկերացրեք, եթե ոչ որևէ մեկին չենթարկվող, կատարելապես անկախ սուբյեկտի ներգրավվածությունը արտահայտության խորհրդում իր աշխատանքային պարտականությունների կատարմանը զուգընթաց խոչընդոտում է արտահայտության խորհրդի գործունեությանը, պատկերացրեք ուրեմն ինչքան առավել ևս արտահայտության խորհրդի գոյությանը, դատական համակարգի անկախությանը կարող է խոչընդոտել նրանում ներգրավվածությունը մի մարդու, ով նշանակվում է և ցանկացած պահի կարող է ազատվել կառավարությանը առընթեր մարմնի ղեկավարի կողմից։ Պարոն Բադիրյանը ասում էր, կարող եք ասել մի օրենք, հիշատակել մի օրենք, որ թույլ չի տալիս ինձ այդ կարգավիճակում լինել արտահայտության խորհրդի անդամ։ Այո, պարոն Բադիրյան, կարող եմ ասել, և դա ոչ թե օրենք է, ոչ միայն սովորական օրենք է, դա Հայաստանի Հանրապետության թիվ 1 օրենքն է, սահմանադրությունը։ Սահմանադրության 83 հոդվածի 4-րդ կետը ասում է, որ մենք որպես ազգային ժողով պետք է ընտրենք արտահայտության խորհրդի 2 իրավաբան գիտնականների և ձեր բառերով ապացուցեմ, որ դուք չեք կարող լինել արտահայտության խորհրդի անդամի թեկնածու, դուք երեք հիշատակեցիք սահմանադրության 5-րդ հոդվածը, որտեղ ասվում է պետական և տեղական ինքնակառավարման մարմիններն ու պաշտոնատար անձինք իրավասու են կատարելու միայն այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված են սահմանադրությամբ կամ օրենքներով։ Դուք ինքներդ նշեցիք, որ պետական պաշտոնյայի և ինստիտուտի և շարքային քաղաքացու տարբերությունը դա է։ Քաղաքացին կարող է անել այն, ինչ իրեն արգելված չէ օրենքով։ Պետական մարմինը կարող է անել այն, ինչի համար լիազորված է օրենքով։ Ցույց տվեք մի մարմին, որ որևէ մի օրենք, որ ազգային ժողովը կարող է կառավարությանը առընթեր մարմնի պետի գլխավոր խորհրդականին նշանակել արտահայտության խորհրդի անդամ։ Սահմանադրության իմպերատիվ պահանջն է, որ նա պետք է լինի իրավաբան, գիտնական և ուրիշ ոչինչ։ Սա բխում է արտահայտության խորհրդի անկախության տրամաբանությունից։ Եվ այստեղ կարծում եմ որևէ այլ մեկնաբանություն ուղղակի տեղիք չէ։ Եվ սա բխում է ոչ միայն օրենքից, սա շատ կարևոր է ազգային ժողովի հեղինակության տեսակետից։ Արտահայտության խորհրդի անդամին մենք ընտրում ենք երկրի բարձրագույն օրենսդիր մարմնի անդամների կեսից ավելիի քվեարկության արդյունքում։ Եվ պատկերացրեք, որ երկրի
Գերագույն գլխավոր օրենսդիր մարմնի անդամների կեսից ավելի քվեարկությամբ ընտրված մարդուն կառավարությանն առընթեր մարմնի ղեկավարը կարող կնոպ կան սեղմի ու ասի Բադիրյան մի հատ շուշուտ բարձացի վերև։ Սա կներեք անձնական սա ինստիտուտի սա իշխանության բաժանման խնդիր է։ Սա ազգային ժողովի հեղինակության խնդիր է եւ այս հարցում կարծում եմ ազգային ժողովը պետք է լինի չափազանց հետևողական։ Մյուս տեխնացուն Գագիկ Ղազենյանը այս առումով որևէ խնդիր չունի։ Նա իսկապես իրավաբան գիտնական է, աշխատում է Երևանի պետական համալսարանում, իրավաբանական ֆակուլտետի դեկան եւ ղեկավարում է որակավորման համապատասխան հանձնաժողով։ Այսինքն մարդը աշխատանքի է գնում, գիտական հաստատություն զբաղված է գիտական կրթական գործունեությամբ։ Իսկ պարոն Բադիրյանը ամեն օր աշխատանքի է գնում ոստիկանություն եւ ոստիկանության գործող պաշտոնյա է։ Եվ ես արդեն խոսելով պարոն Ղազենյանի տեխնացության մասին, երեք արդեն խոսել եմ այդ մասին եւ ասել եմ թե ինչ վերապահումներ ունեմ նրա տեխնացության հետ կապված։ Դուք տեսաք թե երեք ինչ տեղի ունեցավ։ Ինձ համար ցավալի է, որ Արդարադատության խորհրդի պոտենցիալ անդամը կարող է 5 րոպեում ուղղակի 180 աստիճանով փոխել իր խոսքը։ Բայց սա համարենք մի փոքրիկ դետալ։ Շատ ավելի կարևոր էր հետևյալը, երբ որ ես ասում եի եւ ամեն ինչ կարգին է։ Ես ուզում եմ մնալ այն խավի ներկայացուցիչ, ովքեր ձեր եւ մյուս պետական մարմինների հետ շփվելով ամեն օր հանդիպում են խոչընդոտների եւ ամեն անգամ այդ շփումներից հետո մտածում են Հայաստանից արտագաղթելու մասին։ Ես ուզում եմ լինել այդ խավի ներկայացուցիչը ազգային ժողովում, ես ուզում եմ պայքարել հանուն այդ խավի խնդիրների լուծման եւ իսկապես առանց որևէ անձնական մոտիվի այս հրամայականից դրդված դեմ եմ քվեարկելու ձեր տեխնացությանը, ձեր տեխնացություններին։ Շնորհակալություն ուշադրության համար։